Ողջույն բոլորին սիրելիներս, ուրախ եմ, որ միացրել եք այս վիդեոն, որովհետև այս վիդեոն իրանից ներկայացնում է մեր օրվա հերթական վլոգը։ Ես ինչպես տեսնում եք, թաց վարսերով եմ, դա նշանակում է, որ նոր եմ դուրս եկել լողարանից ու հիմա պատրաստվում եմ նախաճաշել Արտաշեսի հետ։ Ուզում եմ այսօր իրեն համոզեմ, որ ինքն էլ ինձ հետ ավսյանկա ուտի։ Առաջ մեծ սիրով էր ուտում ավսյանկան, բայց հիմա արդեն այդքան էլ չէ, պիտի անպայման մեջ ինչ-որ մի քանի բան լցնեմ, օրինակ զեյթու կամ երշիկ կամ էլ ինչ-որ մի բան, որ ինքը նոր կարողանա հետը ուտել։ Դե, ես էլ փորձում եմ ելքերը գտնել։ Այս անգամ դեմքից ոչ մի դիմակ, ոչ մի բան չեմ արել, որովհետև կասկածներ ունեմ, մի քիչ կասկածում եմ, որ օրիֆլեյմի դիմակից է եղել այս ամեն ինչը, բայց վստահ չեմ, երբ որ ամբողջը կանցնի, մի անգամ էլ այդ դիմակը կքսեմ, եթե տեսնեմ նորից դուրս է տալիս, դե արդեն կիմանամ, որ իմ դեմքին չի գալիս այդ դիմակը ու չեմ օգտագործել։ Ոչ մի բան դեմքից չեմ քսել այսօր։ Մենակ հիշեմ խոնավեցնող ինչ-որ այդ ֆլյուիդը կքսեմ եւ մեկ էլ պետքա հոնքերոս անպայման ձև տամ, որովհետեւ արդեն զգում եմ, որ ժամանակն է։ Հիմա խորենի մոտ պետքա դաս սկսի, ուզում եմ շուտ հասցնենք ուտենք, որ խոհանոցը ազատենք, այստեղ է խորենը պարապում։ Չեմ սիրում, որ ինքը պարապում է, մենք գալիս ենք, այստեղ ինչ-որ աղմուկ ենք անում, համ իրեն ենք խանգարում, համ էլ մեզ էլ հարմար չի բնականաբար, որովհետև սեղանին իրա գրքերն են հայտնվում եւ հետո խոսում եմ ինչքանով է սիրում, որ գաս ու խանգարես, չէ՞ բար։ Դե ինչ, ձեզ բարի դիտում, հա, բարի դիտում մաղթենք բոլորին։ Ձեզ բարի դիտում, մեզ բարի ախորժակ եւ սպասենք մեր օրվա ընթացքին։ Տեսնենք ինչ է պատրաստել այսօրը մեզ համար։ Ամեն օրը անակնկալ է բոլորիս համար, չէ՞։ Ինքը ուզում է, որ գնա թիատր Տինեի նայի 3 խոզուկների մասին։ Հենց որ կարանտինը անցնի, անպայման կգնանք։ Ահա այսպիսի մի կաշիցա եմ ստանում, որ Արտաշեսը նոր ուտի, թե չէ, հույս չկա, որ ինքը դա կանի, չէ՞ բալես։ Դա։ Տանում եմ հյուրասենյակ, թե ստեղ կուտես։ Դա։ Դա։ Լավ, ուզում ես մուլտֆիլմ նայես, թե մամայի հետ ուտես։ Լավ, դեռ չի կողմնորոշում, տեսնենք։ Տեսք իմ նախաճաշը բաղկացած է 2 մասից։ Առաջինը ավսյանկան է, երկրորդը երեկվա պատրաստածս պիցցան է, որը ես թավայի մեջ տաքացրեցի 2 կողմից, որովհետև սառը վիճակում համեղ չէ, եւ իհարկե դանակ պատարագի օգնությամբ կփորձեմ իրեն նույնպես միացնել նախաճաշից։ Իհարկե ես վստահ եմ, որ միայն կեսն եմ կարողանալու ուտել, լավագույն դեպքում, որովհետև 3 անգամ սոված լինելու դեպքում ես չկարողացա կեսը ուտել, ինքը այդքան հագեցնող է։ Սիրելիներս 40 րոպե գրեթե հոնքերից վրա եմ աշխատում, 2 շերտով բարակացրեցի ավելի, չգիտեմ զգում եք տարբերություն թե չէ, բայց ես զգում եմ, մի փոքր բարակացրեցի, որովհետև արդեն շատ էին հաստացել, ու հիմա շատ գոհ եմ, խիղճս հանգստացավ կարելի է ասել։ Мама. Ты можешь папане дедушке и бабушке, папане пиши на гости. Գոստի կգան քաղցր, շուտով կգան։ Կարոտելա բոլորին շատ։ Мы в театр Тиней. Հա, բոլես, գնալու ենք թիատր Տինեի։ Ինձ համար պատրաստել եմ սառը թեյ։ Չգրեք, որ օգտակար չի, գիտեմ։ Մալինան եմ պատրաստել։ Հիմա տեսնենք, համը մոռացել եմ, չեմ հիշում։ Ջուրս այդքան սառը չէր, սառույց եմ լցել, մի չխառնեմ, որ հալվի, որտեղ տաք հաստատ հաճելի չի լինի։ Խորենս ճաշ ա ուտում, ճաշ չէ,
բրդուճ կարելի ասել։ Քիչ առաջ բարկացել էի։ Ուրեմն, այս մեր բակը, որտեղ որ ապրում ենք, շատ տարօրինակ հատկություններ ունեն, մարդիկ տեսիլքներ են ունենում, արդեն որի օր դեպքն է։ Ու հատկապես, երբ որ դու վարձով ես մնում, իրենց թվում է, որ դու չգիտեմ որտեղից ես եկել ու չգիտեմ ով ես։ Այն դեպքում, երբ որ անհամեստ չթվա, բայց դու իրանցից մի քանի գլուխ բարձր ես, եւ որպես մարդ տեսակ, եւ մնացած հարցերով։ Մի խոսքով, մի երկու անգամ եղել է այդպիսի դեպքեր, երբ որ ինձ կանգնացրել է մեր բակի նայողը, այսպես ասած, մի կին կա, որը զբաղվում է բակի ամեն հարցերով, ամեն անցուդարձից տեղյակ է։ Կանգնացրել ու ինչ-որ շարեր արել, որ իբր ինչ-որ մեկը տեսել է, ոնց եմ ես աղբը թափում, չգիտեմ որտեղ, այն դեպքում, որ ասենք ես ու աղբը թափել աղբամանից դուրս արտահայտությունները իրար հետ միտեղում չեն կարող լինենք։ Դե ես այն ժամանակ իրան ասեցի, որ ասել է, դու իրան փոխանցի, որ ինքը ուղղակի տեսողության խնդիրներ ունի։ Հիմա էլ այսօր խորենին տեսել է ու փոխանցել է, որ ինչ-որ մեկը տեսել է, որ Աննան ինչ-որ մի երկու աղջիկների հետ բակում խորոված է արել կերել։ Դուք լավ գիտեք, դուք վկա եք, որ ես ընդամենը ծնունդիս օրը իմ քույրերի հետ ժելեի տորթ եմ կերել բակի այդ բիսեդկա կոչվածում, որից հետո տորթը քանի որ մնացել էր քույրս տարավ իր հետ, իսկ մի քանի ափսե ընդամենը, որը կեղտոտվել էր, ատնառազվի ափսե, մենք ցելոֆանով կապել ենք եւ գցել ենք աղբարքրի մեջ։ Մեր սրատես եւ հեռատես հարևանները այդ ժելեի տորթը սարքել են խորոված արել, կերել ու աղբը գցել, զիբիլը գցել գետնին գնացել։ Հիմա ինձ ասեք, ես չեմ դուք եք, ոնց վերաբերվեմ այս սիտուացիային։ Իհարկե խորենը ասել է, որ լավ չեն տեսել հարևանները, թող նորմալ տեսնեն, նոր խոսեն եւ այլն, էլի մի քանի բան տենց խոսացել են, բայց ես որոշել եմ, եթե հաջորդ անգամ էլի այդ տեսակ հայերեն բառն եմ ուզում, զրպարտանքներ ես լսեցի իմ հասցեին, ես արդեն ինչ մտածում եմ պետք է ասեմ, որովհետեւ ոնց կարելի է հորինել այդ կարգի սուտ, եթե դուք չեք տեսել այդ մարդը ինչա կերել, ոնց եք դուք հորինում, որ ինքը խորոված արել կերել ու աղբը գցել գետնին գնացել։ Իրանց թվում է, որ եթե դու վարձով ես ապրում, ուրեմն իրանք իրավունք ունեն ինչ-որ քեզից բարձր են կա, իրանք չեն հասկանում, որ դու տունել ունես, տեղել ունես, իրանցից մի քանի գլուխ բարձր ես, մի խոսքով ես ինչ շատ է նյարդայնացնում ես վիճակը, եւ ես որոշել եմ, եթե հաջորդ անգամ էլ նման շարեր կանեն ինձ վրա, ես արդեն համապատասխան վերաբերմունք ցույց կտամ իրենց։ Սա ինչ բան է։ Այն որ դու հանգիստ քո համար ապրում ես, ոչ մեկին ձեռք չես տալի։ Քո տունը դու կոկի երբեք ոչ մի հատ սկի չոբ բակում չես գցել, ու անդադ քո անվար շուրջ պատտվում է ինչ որ թափթփվածի պիտակ, հա, որ դու աղբը գցում ես ոչ այնտեղ, որտեղ պետք է։ Բակի իրենք տեղյակ չեն, որ որքան բարեկիրթ եմ ես ու որքան հարգալից, երկու այդքան էլ կարող եմ անհարգալից վարվել, եթե զգամ, որ իմ անձի հանդեպ անհարգալից կամ անարդար վերաբերմունք է ցույցում։ Այս անգամ է թող անցնի, կամ ասենք այդ խելոք ջան, որ դու տես բան ես տեսել, որ տես լավ հետևել ես, որ նստած ա եղել, հղի կինա նստած եղել։ Դու չես տեսել, որ իրանք happy birthday են երգում, որ ես մոմերը փչեցի, որ ընդամենը կես ժամ ենք նստել, հետո հավաքել ենք մեր հետևից եւ գնացել ենք։ Այդ հատվածը չի տեսել, տեսել այն ինչը գոյություն չունի։ Հիմա ինձ ասեք։ Մեղքն իրանց վիզը ոնց որ ասում է, եթե դու անմեղ ես, եթե դու գիտես, որ դու ոչինչ չես արել, վախենալու ոչինչ չունես։ Մեղքը իրանց վիզը։ Այդպիսի բաներ։ Որոշեցի կիսեմ վրթով մունքս։ Մի երկու գնում էր արեխորենը, այսօր ուզում ենք հոթ-դոգի պես մի բան պատրաստել, հա, հաց են գնել դրա համար, լոլիկ, պանիր, նրբերշիկ, սալատների լիստյա ենք ուզում գնել, չկար։ Այս վաֆլիների չախորենը գնել և էսմերալդիտա, կարծեմ վերջ չէ խոր գնումն է, մեկ էլ հաց, ջուր, ուրիշ ոչին բան այսօր շատ բան չունեինք առնելու։ Վլոգի ավարտա մոտենում քիչ-քիչ,
Ես եկել էի խոհանոց, որպեսզի ձմերուկ ուտեմ։ Համել ասեցի ձեզ հրաժեշտ կտամ եւ միասին վերջին րոպեները կանցկացնենք մեր այսօրվա վլոգի։ Ձմերուկը բավականին լավն էր։ Խորենը ասում է, ես արդեն հագեցել եմ ձմերուկից, իհարկե նոր քիչ առաջ ինքն էլ կերավ, բայց արդեն ասում եմ, այդքան սիրտը չի ուզում։ Իմ պարագայում ես դեռևս կարողանում եմ, այսպես ասած, ուրիշ միրգ իմ սիրտն էլ չի ուզում, այսինքն դեղց, խաղող եւ այլն, այդպես չի ուզում։ Այն օրը խորենը մրգեր էր առել, խնձոր, դեղց եւ սալոր, այդպես էլ չկերանք, դե ես էլ առիթ բաց թողեցի, նվացի, կտրատեցի, դες տոպրակներով գցեցի սարցախցիկը, աշնանը կոմպոտներ պատրաստելու նպատակով, երբ որ արդեն սեզոնը կանցնի։ Այս տարի вообще սարցախցիկ բան համարյա չեմ գցել, բայց ուզում եմ գոնե դդմիկ ու գոնե մի քիչ մրգեր կուզեմ։ Ես քանի վաղտը խնդրեմ խորենը բերի, կտրատեմ, գցեմ, այդ կաբաչկին չեմ սիրում, որովհետև կպչունություն ունի, ձեռնոցով չեմ սիրում գործ անել, բայց ստիպված կլինեմ։ Արտաշեսը հոր հետ է խոսում, շո բաներ է պատմում, ասում է իզաբրիտենյաներ եմ ուզում անեմ, ասում եմ ինչ իզաբրիտենյա, մա ուզում եմ բան սարքեմ, այլ մոլորականների համար տուրբո ավտոմեքենա արագ գնացող, տինդերներից տարբեր դետալներ է իրար կպցնում ու սարքում է։ Նկատել եմ, որ ունի ֆանտազիա լավ, բավականին լավ է իր մոտ ստացվում։ Չգիտեմ, իրականում, որ այսպես մտածում եմ, ասում եմ, օգոստոսը հեսա կես անգնում, ամառը պրսնում է, պատկերացնում եք, մեկ հիշում եմ, որ ասում ենք ամառը սկսեց, մեկ էլ հիշում եմ, որ արդեն պրսնում է ամառը։ Այս տարվա ամառը սահմանափակում ենք Արտաշ ջեջայի ծնունդով, այս տարվա չէ, ամեն տարի, օգոստոսի 39-ն է այս ծննդյան օրը, այս տարի 60-ամյակն է, իհարկե շատ ցավալի է, որ կարանտին է, շատ ցավալի է, որովհետև չեն կարող հավաքվել, նշել, հարազատներով բան, բայց մինչև այդ մի բան կմտածեմ, անպայման մի բան կմտածենք, որ իրեն ինչ-որ մի կերպ ուրախացնենք։ Կարծում եմ սեպտեմբերին արդեն կարելի է մտածել օրորոցի մասին։ Օրորոցը երեխային ուզում է նվիրի քույրս իր ամուսնու հետ բնականաբար, արևի մասին է խոսքը, քույրերով էլ կգնանք կարծում եմ ընտրելու օրորոց, պես տարբերակներ նայում ենք, օնլայն խանութներ էլ կան, էլի տարբերակներ նայում ենք, մեկ նկարում ուղարկում են, այս տիպի կուզես, այս տիպի հավանում ես, այսպես էլի, մտածում ենք, նայում ենք, ինչի շուտ չեմ ուզում գնել, նախ որովհետև դեռ ժամանակ կա, իմաստ չկա շտապելու, երկրորդն էլ նախ տունն է փոքր, բերեմ իզուր տեղը 2 ամիս ավել, պետք է մնա այդպես, բացի հետ էլ Արտաշեսը կարծում եմ, որ կփորձի մտնել մեջը, ինչ-որ խաղալ, փչացնել, դրա համար ինչքան ուշ գնեմ, այնքան լավ, չեմ շտապում այդ հարցում։ Տարբերակներ նայում եմ շատ, դե հիմա գիտեք, մոդայային կլոր օրորոցները, գրեթե բոլորը դրանից են առնում, որ անկեղծ լինեմ, իր տեսքից դուր է գալիս, ես մտածել է իրեն գնելու մասին, բայց իրենք ունեն մի մինուս, չեն օրորվում, այսինքն ռոլիկներ կա ոտի տակ, որ դու իրան ամբողջությամբ կարաս տեղաշարժես, բայց քանի որ մենք շենքում ենք ապրում, ասենք գիշերը, եթե ուզես օրորել երեխային, ոչ ես դներու գրգռացնես, ես կոմենկոմ հարևանների խանգարես, դրա համար այդ տարբերակը կարծում եմ, թե կբացառվի, ես մի երկու այդպես մոդել ունեմ մտքումս գծած, թե ոնց եմ ուզում որ լինի,
իհարկե մինչև չգնաս չտեսնես նյուանսները, դետալները չնայես չես կարող որոշել, բայց այդպես մտքումս պատկերացում ունեմ։ Շատ կուզեմ, որ սպիտակ գույնի լինի, այդպես եմ պատկերացնում, իհարկե գուցե այնպես ստացի որ մի ուրիշ գույնի բան տեսնեմ, որ դուրս գա, բայց առայժմ այդպես սպիտակ եմ իրեն պատկերացնում։ Դե ժամանակը կգա կտեսնենք, ժամանակից առաջ ընկնել պետք չի կարծում եմ։ Դուք էլ իհարկե կտեսնեք։ Իսկ հիմա ես ժողովուրդ ջան, քիչ-քիչ արդեն նատ վերջացնեմ այս վայելքները, գնամ մոնտաժեմ ձեզ համար վլոգը, տեղադրեմ, որովհետև դուք սպասում եք։ Եվ այսօրն էլ ավարտվեց, օրը սկսելն եմ մեկ տեսնում, մեկ ավարտվել է։ Հատկապես վերջին օրերին, որ ուշ եմ արթնանում, աչքս թարթում եմ, մեկ էլ տեսնում եմ արդեն գիշեր է։ Մի կողմից լավ է, մի կողմից էլ չգիտեմ։ Ժամանակը դուք նկատել եք ինչքան արագ է սկսել թռնել։ Երևի ինտերնետն էլ դրա մեջ իր դերը ունի։ Առաջ կյանքը դանդաղ էր ընթանում, այսպես հանգիստ, այսպես խաղաղ, իսկ հիմա այնքան ուժեղ է տեմպը, մեկ-մեկ ինքը ջրապտույտ է հիշացնում, որի մեջ ընկած դու այսպես գնում ես ու մեկ-մեկ ուզում ես ասես ստոպ, կանգ առնես, շնչես, հանգստանաս, նորից շարունակես քո ճանապարհը։ Մի խոսքով փիլիսոփայական նոտաս ավարտում եմ եւ ձեզ ասում եմ մնացեք բարով ու խաղաղությամբ, մենք անպայման կհանդիպենք, ես ձեզ շատ սիրում եմ։